Արշակ Մուսախանյան, առաջ խոսափող։ Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, ընդհանրապես, երբ մենք կարծում դուք ինձ հետ համաձայն կլինեք, երբ ցանկանում ենք գնահատել այս կամ այն երկրում, այս կամ այն սահմանադրության, թե ինչպես է բացական կողմերը և դրական կողմերը և ընդհանրապես, ապա ամենակարևոր մեթոդը դա գնահատել դա պրակտիկորեն։ Կարծում այստեղ դուք ինձ հետ համաձայն եք։ Քաղաքական համակարգի փոփոխության մասին ձեր ելույթում, ձեր այն հիմնավորումները, որ բերում էիք, ամբողջը կառուցված էր մեկ թեզի վրա, այն թեզը, որ ներկայիս գործող կիսանախագահական համակարգը պարունակում է վտանգներ, իսկ նոր նախագծի մեջ ենթադրում է, որ այդ վտանգները չեն լինի, և դուք նաև նշում էիք որոշ տարբերակներ։ Օրինակ, տարբերակներից մեկը այն էր, որ եթե ազգային ժողովը X մեծամասնությամբ է և գործող նախագահը չի պատկանում X մեծամասնությամբ կուսակցության կամ դաշինքի միավոր, ստեղծվում է հակասություն ազգային ժողովի և գործող նախագահի միջև։ Եվ այսպեսի շատ տարբերակներ։ Իմիջիայլոց նման փորձ մենք ունեցել ենք շատ կարճատև, երբ միասնություն դաշինքը խորհրդարանում էր և Ռոբերտ Քոչարյանը նախագահ էր, և այնտեղ ես դրանից բխող, այդ իրավիճակից բխող որևէ ճգնաժամ չեմ նկատել։ Դուք ուրեմն ի՞նչ եք անում։ Ես գնահատում եմ դա որպես հակակշիռներ բանակցության հնարավորություն և ժողովրդավարությունը հենց առաջին հերթին բանակցելու և համաձայնության գալու հնարավորությունը, այլ ոչ թե բոնուսներով որևէ կուսակցության մենաշնորհ տալու հնարավորություն։ Սա մեկ։ Բայց անկախ տեսական այս քննարկումներից, ես ուզում եմ հետևյալը ասեմ. եթե դուք ձեր թեզը կառուցված այն բանի վրա, որ կիսանախագահական համակարգը պարունակում է վտանգներ, ապա այս կարճ ժամանակահատվածը անկախության կամ ինչքան որ ունեցել ենք, դուք խնդրում եմ շատ կոնկրետ ասեք, որ ժամանակահատվածում, որ քաղաքական դերակատարների մասնակցությամբ, ինչպիսի քաղաքական պայմաններում է առաջացել ճգնաժամ, շատ կոնկրետ, և դուք այսօր պատրաստում եք փոխել սահմանադրությունը և կառավարման համակարգը լուծելու համար այդ ճգնաժամը։ Պարոն Մուսախանյան, նախ ուզում եմ միանալ ձեր կարծիքին, որ երբ որ մենք խոսում ենք սահմանադրության դրական և բացական կողմերի մասին, ապա մենք պետք է անպայման գնահատենք պրակտիկան։ Պրակտիկան գնահատելու համար ես իմ զեկույցում չանդրադարձա միայն հակադիր մեծամասնությունների խնդրին, որը իսկապես մեր քաղաքական համակարգում առաջացել է ըստ էության միայն մեկ անգամ ձեր մատնանշած ժամանակահատվածում։ Ես ասացի նաև, որ կիսանախագահական համակարգը իր մեջ պարունակում է շատ մեծ գերկենտրոնացման վտանգ, քաղաքական ուրեմն մեծամասնության միատեղում հանրապետության նախագահի պարլամենտական մեծամասնության ուրեմն համատեղման կամ միատեղման պարագայում, և այդ պարագայում առաջանում են բազմաթիվ վտանգներ, որոնք որ մեր քաղաքական համակարգում գոյություն են ունեցել և գոյություն ունեն, և առաջին հերթին քաղաքական գերկենտրոնացումն է այն պրակտիկ վտանգը, որը որ կա մեր քաղաքական համակարգում և որից մենք ցանկանում ենք ձերբազատվել ավելի հավասարակշռված կառավարման համակարգ առաջարկելով։ Ինչ վերաբերում է ավելի հավասարակշռված քաղաքական պարլամենտական համակարգին, ապա պետք է այստեղ նկատի ունենալ, որ որևէ պարլամենտական կամ որևէ կառավարման համակարգ երբևէ չի կարող ձերբազատված լինել որոշակի թերություններից։ Այդ թերություններից մեկը պարլամենտական համակարգում, դա ցույց է տալիս նաև տարբեր երկրների պրակտիկան, հենց կայունության կամ կայուն կառավարությունների երբեմն բացակայությունն է, եթե կուսակցական համակարգը այնպիսին է, որ չի ապահովում նման մեծամասնության ձևավորումը։ Բայց 89-րդ հոդվածի վերաբերյալ քննարկումների ժամանակ ես հուսով եմ պարզ եղավ բոլորի համար, որ խոսքը չի գնում այնպիսի համակարգի մասին,
որը որ անհրաժեշտաբար նախատեսում է բոնուսային համակարգ։ Դուք շեշտում եք բոնուսային համակարգը։ Շեշտադրումը պետք է դնել երկրորդ փուլի վրա։ Ցանկացած պարագայում, նաև այսօրվա կառավարման համակարգում, եթե որևէ բան չի փոխվում, միևնույն է, պետք է ձևավորվի կառավարություն եւ հանրապետության նախագահը պետք է վարչապետ նշանակի այն անձին, ով վայելում է պարլամենտական մեծամասնության աջակցությունը։ Եթե նման աջակցություն չկա, ոչ բացարձակ, ոչ հարաբերական մեծամասնություն, կառավարություն կարող է չձևավորվել, եւ եթե նույնիսկ կառավարությունը ձևավորվում է, բայց չի ստանում падգամավորների բացարձակ մեծամասնության աջակցությունը ծրագիրը ներկայացնելու ժամանակ, ապա որոշակի պրոցեդուրաներից հետո ազգային ժողովը ենթակա է լուծարման։ Խոսքը, կրկնում եմ, այսօրվա գործող սահմանադրության մասին է։ Այսինքն, այսօրվա գործող սահմանադրությունն էլ չի լուծում այդ կայուն մեծամասնության խնդիրը։ Եվ եթե մենք պարլամենտական համակարգին ենք անդրադառնում այն տեսքով, ինչպես որ մենք ներկայացրել ենք սահմանադրության փոփոխությունների նախագծով, ապա մենք այստեղ պարզապես փորձ ենք կատարել մեղմել այդ թերությունը, ես շեշտում եմ մեղմել, այլ ոչ թե վերացնել, որովհետև վերացնել հնարավոր չի մեխանիկական ճանապարհով։ Մենք նախատեսում ենք, որպիսի կայուն պարլամենտական մեծամասնությունը ձևավորվի ընտրությունների արդյունքով, ցանկալի է, որ դրա համար որևէ նոր ընտրություններ կամ երկրորդ փուլ չլինեն, բայց եթե նման մեծամասնություն ընտրությունների արդյունքով չի ձևավորվում, ապա մենք առաջարկում ենք, որպեսզի ինչպես ցանկացած պարլամենտական կամ կիսանախագահական համակարգում ձևավորվեն համապատասխան կոալիցիաներ, քաղաքական դաշինքներ, ձևավորվի կառավարություն, եւ եթե այդ կառավարությունը կայուն մեծամասնության չափանիշներին բավարարում է, թող գործի, որևէ մեկը այդտեղ որևէ հակաճառություն չունի։ Եթե այդ հնարավորություններն էլ չկա, ապա ընտրական օրենսգիրքը պետք է նախատեսի հավելյալ մեխանիզմներ։ Հավելյալ մեխանիզմներից մեկը կարող է լինել նաև նոր ընտրությունը, որովհետև ես, երբ որ ներկայացրեցի այն փոխ համաձայնությունը, որը ձեռք էր բերվել Վենետիկի հանձնաժողովի հետ, ձևակերպումը մեղմվել է ձեզ բաժանված տարբերակի համեմատությամբ, և երկրորդ փուլի գաղափարը ընդամենը ֆակուլտատիվ է։ Այսինքն, դա կարող է ամրագրվել ընտրական օրենսգրքով, բայց պարտադիր չի, որպեսզի ամրագրվի։ Նման մեխանիզմների միջոցով հնարավոր է ապահովել որոշակի կայունություն ինստիտուցիոնալ առումով։ Ընդամենը սրա մասին է գնում խոսքը, այլ ոչ թե անհրաժեշտաբար բոնուսներ, այն էլ